Bürschchen, du nicht sie meg, Jama tasne meg, Ararat mer himnarkits. Մեկ էլ եպ սենց ճող կտենանք, համար այսը գալիսը դելավ, ես շտապում եմ, հայեր, ոգվեմ, հետո կխոսենք։ Ես էլ ավանում ենք, Խուջակովի փողոց, ինչ ասես։ Գիտես լավ քառատող։ Ես ասել լավ բան ես ուզում ասես։ Հիմա մտնելու ենք ավանի մեջերով։ Հա։ Այն փողոցում գնանք։ Խուջակով թե փոխվեց անունը չգիտեմ։ Ծաղիկների փողոց, ծաղ ծաղիկ են ծաղը։ Այս մասերը արդեն ոտով անցել եմ, հենց որ կարանք Այսենց ջուրը առանց մատրելու ասվատ են անը, որ ամեն տարի անեն, հա? Դե ավել ավատենց կանստե գնում են Կիրգիզիայում են ասվատ անը։ Ու գնում ենք էլի զեյթում, էլ է Արմեն Տիգրանյան փողոց, գրամար էլ կարծում եմ անիմաստ է սուրվա, ես հատվացի նկարելը։
Ես ես չէ տամ դուզ գամ են, սա պրոպտա չյանցը։ Ես կոմի վրա։ Ինգեն են։ Իգրանյան փողոցնա։ Որոշեցի թարս գնանք ես անգամ։ Մեզ բանով են տո բանով դուզ կգանք էի շամպանսկի ու ծեսով կրած։ Երևանի պետական հումանիտար տեխնիկական քոլեջ։ Շփոթվել եմ ես։ Հելոին ունես գլխներից խաղալ, Լևոն։ Ես էլ մի ճամփող էի գնում միշտ։ Ես կնոջը մի գուցե հարցնես։ Իգրանյան փողոցը պրծավ։ Չէ, բրսավ։ Հեն զուգահեր ճամփող է պետքին։ Տուպիկ։ Հայս է լևանի խելքին ընգավ, որը ոչման հետ են գնեն։ Այս են սա ուրիշի վրա ուրիշ տնել է։ Հանոստես գալիս են։ Ես ասած փռում եմ։ Ես տուրիստների մոտ աշատում թունված, մեկը միտեղ գնում է, սաղ հետևից գնում են։ Մեկը մի բան նկարում է, սաղ նկարում են հետևից։ Պարզում եմ առորդների մեջ էլ կա։ Ինչ հերթ փողը ասա մտա արդեն։ Ահա։ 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 Այ նախշուտ է նկարել։ Դա էլ իմել նկարելն է սովորում։ Ոնց էլ ով հետևից գնացին, ոնց էլ իմ հետևից նկարում են։ Ես այդ շենքը, որ տակը վեց կցակառույցին։ Մեկ էվ ով ես ուզում դաս։ Այս նոր մեքենաներ են, աղբի նայեք։ Հետաքիր է ես, ույտ է ստեղ կվերասնեն։ Մի հատ աղպատար աղպատար։ Բայց սա մենակ վերև ա բաստողում, լով պտիր, դավայ վերև գնալով էտ, որ սպասես ներքև։ Դե արի չոմացի, ներքև եմ էտրում։ Դե գնա։ Հագա։ Դե դրա համար ես է պրոպկա էլի ներքև հագա։ Ոչ կարա փագը լինի։ Իսկ գնում եմ քանդը, ոչ դիտի դա գնա։ Սար, բագել են, չեն բագետ են ասում։
գնանք սենց, ոչինչ։ Դուրս կգանք այն մայրուղին։ Այդեն դեսակ բրուղին։ Ունեցի, չէ, այդ մայրուղին բրուղկա չիննի, ունեցի ռուբինան։ Այնք ընդեսակ բրուղկա։ Հա, ընդեղ հար։ Դրա համար էլ հետ չեն գնում, էլ։ Հա, ես ելնում ենք Աբմասի ճանապարհի մոտ։ Չէ, այդ նոր մայրուղին ենք դուրս գալի։ Այդ առաջ պոեզդի գծերը հետ։